Բարով ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մանարդ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինայի դեմ Ռուսաստանի լայնածավալ ագրեսիայի 1161-րդ օրն է, կարճ կներկայացնենք մի քանի կարևոր թեմաներ եւ ռազմաճակատում տիրող իրավիճակի մասին կխոսենք։ Եթերը սկսելուց առաջ իմ շնորհակալությունը հայտնեմ ձեր լայքերի եւ ոգևորիչ մեկնաբանությունների համար եւ կխնդրեի այսօր նույնպես չմոռանալ լայքերի կարևորության համար։ Սա YouTube-ի ալգորիթմներն են, որը օգնում են մեր եթերը ավելի լայն տարածելու համար։ Այսօր սկսենք քաղաքական լուրերից։ Ուկրաինան արձագանքել է Պուտինի առաջարկին մայիսի 8-ից 9 հրադադարը հաստատելու վերաբերյալ։ Նախագահ Զելենսկու խոսքով հրադադարը չպետք է լինի ժամանակավոր կամ Ռուսաստանի հարմարության համար, այլ անհապաղ, ամբողջական եւ անվերապահ առնվազն 30 օր։ Իր ելույթում նախագահը շեշտել է, որ Ուկրաինան չի ցանկանում այս պատերազմը ոչ մի վայրկյան եւ պատրաստ է համագործակցել բոլոր գործընկերների հետ խաղաղություն հաստատելու եւ անվտանգությունն ապահովելու համար, սակայն Ռուսաստանը անընդհատ մերժում է նման նախաձեռնությունները եւ մանիպուլյացիաների է ենթարկում համաշխարհային հանրությանը, փորձելով խաբել մասնավորապես Միացյալ Նահանգներին։ Պուտինի ֆինտը նաեւ բացահայտել է մեր լսարանին հայտնի ռազմական փորձագետ Ալեքսանդր Մուսիենկոն։ Ըստ նրա կան երկու պատճառներ, որոնք Պուտինին դրդեցին հայտարարել եւս մեկ հրադադարի մասին։ Առաջինը փորձ է ստեղծել այն զգացողությունը, որ Ռուսաստանը հետաքրքրված է հրադադարով եւ քայլեր է ձեռնարկում այդ ուղղությամբ։ Երկրորդը ռուս բռնապետի փորձն է ապահովագրվելու Կարմիր հրապարակում շքերթի ժամանակ օդից եկող տհաճ անակնկալներից։ Իր հերթին ամերիկյան պատերազմի ուսումնասիրության ինստիտուտը նշում է, որ Պուտինի միակողմանի հրադադարների հայտարարությունները օգտագործվում են Ուկրաինայի նկատմամբ տեղեկատվական եւ մարտական առավելություն ստանալու համար, ինչը հակասում է Ամերիկայի նախագահ Թրամփի նպատակին ընդհանուր հրադադարն օգտագործել որպես երկարատև եւ կայուն խաղաղության համաձայնագրի հասնելու ցածկահարթակ։ Իր հերթին Թրամփը նորից խոսեց եւ նաեւ բացահայտեց իր իրական բնույթը, ասելով, որ մեջբերեմ Պուտինի վարքագիծը կարող է ինձ ավելի կողմնակից դարձնել Ուկրաինային, ոչ պարտադիր Զելենսկիին, բայց Ուկրաինային, այո, ասել է Թրամփը։ Դա պարզ է, չէ՞, ինչ սկզբունքներով է առաջնորդվում Ամերիկայի նախագահը։ Երեկվա եթերում Պուտինին Կավենի, Ռաֆիկի եւ Պոլոզ Մուկուչի հետ համեմատեցինք, այսօր երևի թե նաեւ Ձախորդ Փանոսին հիշենք։ Պուտինը Ձախորդ Փանոսի պես ինչ մտածում է, ծուռ է ստացվում։ Իհարկե սա ծիծաղելի կլիներ, եթե չլինեին այն մասշտաբային զոհերն ու ավերածությունները Պուտինի նախաձեռնությունների արդյունքում, բայց կա ինչ որ կա։ Ունենք այդ ոչ բարով հարևանը, որը որ ունենք։ Շարունակեմ լուրերի շարքը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նիստ կանցկացնի Ուկրաինայում Ռուսաստանի կողմից իրականացված հարձակումների հարցով։ Նշվում է, որ հանդիպումը հրավիրել է Ֆրանսիան, որն այս ամիս նախագահում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, այն կվարի երկրի արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոն։ Բերլինը մտադիր է շարունակել Ուկրաինային ռազմական օգնություն ցուցաբերել, չնայած Միացյալ Նահանգների ճնշմանը։ Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը ելույթ ունենալով Բրյուսելում ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում 25 թվականի ապրիլի 28-ին Դաշինքին Գերմանիայի անդամակցության 70-ամյակին նվիրված արարողության ժամանակ ընդգծեց, որ իր երկրի շարունակական հանձնառությունը աջակցելու Ուկրաինային։ Իր հերթին պաշտպանության նախարարի պաշտոնակատար Բորիս Պիստորիուսը հայտարարել է, որ Ուկրաինան կարող է հույս դնել Գերմանիայի վրա հետագա ռազմական օգնության համար, նույնիսկ եթե Միացյալ Նահանգները որոշի դադարեցնել աջակցությունը։ Այս կետը հստակ նշված է կոալիցիոն համաձայնագրում, հիշեցրել է Պիստորիուսը։ Լատվիան դրոնների հերթական խմբականակն է փոխանցել Ուկրաինային։ Լատվիական երկու ընկերություններ, որոնք դրոնների կոալիցիայի մաս են կազմում, տարվա առաջին կեսին ուկրաինացիների կմատակարարեն 12,000 անօդաչու թռչող սարքեր։ Հնդկաստանը Ռուսաստանին դուրս է մղում զենքի շուկայից, Հնդկաստանը ամրապնդում է իր դիրքերը համաշխարհային զենքի շուկայում Ռուսաստանից մատակարարումների կտրուկ անկման ֆոնին։ Վերջին 5 տարիների ընթացքում Ռուսաստանի արտահանումը նվազել է 64%-ով, այս մասին հաղորդում է Reuters-ը։ Հնդկաստանի վարչապետ Մոդին ձգտում է երկիրը դարձնել ոչ միայն աշխարհի iPhone-ի գործարան, այլև զենքի ոլորտի խոշոր խաղացող։ Մեծ Բրիտանիան մոտենում է Եվրոմիության հետ զենքի գործարքի կնքմանը, այս մասին հաղորդում է Times-ը։
Մեծ Բրիտանիայի վարչապետ Ստարմերը մոտ է Եվրոմիության հետ խոշոր առևտրային համաձայնագրի կնքմանը, որը թույլ կտա բրիտանական ընկերություններին միլիարդավոր ֆունտ ստերլինգի արժողությամբ զենք վաճառել եվրոպացի դաշնակիցներին։ Իմ կողմից ավելացնեմ, որ Եվրոմիության նկատմամբ Թրամփի քաղաքականության ֆոնին Եվրոմիության եւ Մեծ Բրիտանիայի միջև նոր համաձայնագիրը չափազանց արդիական է։ Ուկրաինան Ամերիկային ներկայացրել է Ռուսաստանից փոխհատուցման նոր ձևաչափ, Համաշխարհային բանկի եւ Արժույթի միջազգային հիմնադրամի գարնանային հանդիպումների համար Ամերիկա-ուկրաինական պատվիրակության այցի ժամանակ Կիևը առաջարկել է Ռուսաստանի Դաշնությունից ապրանքների ներմուծության համար մաքսատուրքեր սահմանել։ Այս ամենից ստացված հասույթը պետք է ուղղվի մեր Ուկրաինայի վերականգնմանը։ Այդ մասին հայտարարել է երկրի վարչապետ Դենիս Շմիգալը։ Անցնենք սպասված առաջնագծի լուրերին, մարտերի թիվը կրկին ավելացել է, անցած 24 ժամվա ընթացքում ռազմաճակատում տեղի ունեցել 178 ռազմական բախում, ուկրաինական ավիացիան, հրթիռային ուժերը եւ հրետանին հարվածել են 16 շրջանների, որտեղ կենտրոնացած էին ռուսները, նրանց սպառազինությունն ու ռազմական տեխնիկան։ Ուկրաինայի պաշտպանության ուժերի գործողությունը Կուրսկի մարզում շարունակվում է։ Ուկրաինացի պաշտպանները կասեցրել են ռուսների 15 գրոհ Կուրսկի մարզում, ընդհանուր առմամբ վերջին 24 ժամվա ընթացքում ոչնչացվել է 1060 ռուս զավթիչ եւ ավելի քան 300 միավոր զինտեխնիկա։ Ընդհանուր առմամբ լայնածավալ պատերազմի սկզբից Ռուսաստանի կորուստներն արդեն կազմել են 950.860 զավթիչ։ Ապրիլի 29-ի գիշերը ռուսական զորքերը նորից հարձակվել են Ուկրաինայի վրա 100 դրոններով։ Ուկրաինայի հակաօդային պաշտպանությունը խոցել եւ վնասազերծել է հակառակորդի 84 դրոններ։ Ռուսական հարձակման հետևանքով տարբեր աստիճանի տուժել են Խարկովի, Դոնեցկի, Դնեպրոպետրովսկի եւ Կիևի մարզերը։ Մայրաքաղաք Կիևի երկնքում խոցվել եւ չեզոքացվել է 11 ռուսական դրոն, կարևոր ենթակառուցվածքային օբյեկտների վնաս չի հասցվել, սակայն Կիև քաղաքի սահմաններում խփված դրոններից մեկի բեկորների ընկնելու հետևանքով հրդեհ է գրանցվել Դեսնյանսկի շրջանի հանգստի կենտրոնի տարածքում, վնասվել են շենքերը եւ ավտոմեքենաները։ Ռուսական դրոններից մեկը անցել է Ռումինիայի տարածք, Ռումինիան օդ է բարձրացրել F-16 եւ Eurofighter ինքնաթիռները ի պատասխան Ուկրաինայի վրա ռուսական անօդաչու թռչող սարքերի հարձակման։ Հիշեցնեմ, որ Ռուսաստանը ամեն օր ռմբակոծում է ուկրաինական խաղաղ բնակավայրերը, նաև հրետանիով եւ ավիառումբերով։ Ուկրաինական կողմի ռազմական աշխատանքի արդյունքները, ինչպես միշտ, մենք մանրամասն ներկայացնում ենք մեր Telegram-յան ալիքում։ Ուկրաինական կողմից շատ կարևոր խոցումներ են իրականացվում ռուսական թիրախներին, վերացվում են առանցքային ռազմական գործիչներ։ Հարվածների կադրերը հավանաբար արդեն տեսել եք մեր Telegram-յան ալիքում։ Հարվածների աշխարհագրությունը Կրասնոդարից մինչև Ռիազան էր հասել այս անգամ։ Անհանգիստ էր նաև Կուրսկի, Արիոլի, Բելգրադի մարզերում, ինչպես նաև ժամանակավորապես գրավված Ղրիմում։ Նախորդին Ուկրաինայի արտաքին հետախուզության ծառայությունը նախագահ Վլադիմիր Զելենսկուն զեկուցել է ռուսական բանակի բարձրագույն հրամանատարական կազմից անհատների լիկվիդացիայի մասին, իր հերթին Ուկրաինայի անվտանգության ծառայության ղեկավարը նաև նախագահին զեկուցել է Ուկրաինայում ռուսական հետախուզական ցանցերի եւ դիվերսանտների դեմ պայքարի հետագա միջոցառումների մասին։ Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինան աշխատում է պատժամիջոցների հաջորդ քայլերի վրա եւ նա մեծ ուշադրություն է դարձնում այս ոլորտին։ Չի ուզենա շատ երկարացնել այսօրվա եթերը, ձեզ հաջողություն եմ մաղթում եւ լավ երեկո։